Իսկ դուք գիտեի՞ք, որ գեղեցիկ բաղադրատոմսերը օգնում են ավելի արագ նիհարելու։ Դե եկեք լոլիկով, մոշով ու էլի մի երկու բաղադրիչով շատ գեղեցիկ ու համեղ աղցան պատրաստենք։ Լոլիկի շերտերը բարակ-բարակ կտրատում և ահա այսպես մի երեսով տափակ ափսեի մեջ ենք դասավորում։ Շեղաձև կտրատում ենք կանաչ սոխը, ինչպես նաև բարակ շերտիկների վերածում սպիտակ սոխը։ Դասավորում ենք լոլիկի վրա, վրան աղ ենք աղում, ինչպես նաև սև պղպեղ։ Ես այս աղցանի մեջ ավելացրեցի պեստո թանդրուկ, եթե չունեք ձեռքի տակ, պարտադիր չէ։ Ավելացնում եմ նաև պանիր։ Տարբեր պանիրներ կարող են համադրվել և բուրատա պանիր, սովորական լոռի, մի խոսքով ինչ պանիր կա ձեռքի տակ։ Զարդարեք աղցանը ռեհանի տերևներով, մոշով, բալզամիկ թանդրուկով, բուսայուղով ու եթե ձեռքի տակ կա որևէ ընդեղենով՝ դդմի սերմ, ընկույզ, բարի ախորժակ։